Փետրվարի 15-ին Մայրաթոռ Սուրբեջ միացնում Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների նորաբաց դահլիճում գումարվելու է հայոց եկեղեցու քահանայի ժողովը։ Ժողովն ամեն տարի գումարվում է Ղևոնդյան տոնի օրերին, քանի որ այդ օրը նաև քահանաների տոնն է։ Արդեն մի քանի օր է տարբեր թեմերից Մայրաթոռ են ժամանում Սփյուռքում սպասավորող հոգևորականները իրենց ուխտը նորոգելու, հայրապետի օրհնությունը ստանալու, ծառայակիցների հետ իրենց փորձը փոխանակելու համար։ Կիրակի օրը նրանք մասնակցեցին ամենայն հայոց հայրապետ Գարեգին II-ի հանդիսապետությամբ մատուցվող սուրբ և անմահ պատարագին։ Հավաքները նվիրված են մեր օրերում քահանայի դերին ու առաքելությանը։ Ժողովների ժամանակ քննարկվում է, թե ինչպիսին պետք է լինի հոգևոր հովի վահամայնքում իբրև խորհրդատու, իբրև ծիսակատար։ Հայրենիքում և Սփյուռքի թեմերում խնդիրները տարբեր են։ Լոնդոնի հայկական Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Շնոր Քահանա Բաղդասարյանը նշում է, որ Սփյուռքը նման է մի սառցե բեկորի, որի հսկայական մասը չի երևում, և իրենց խնդիրն է այդ չերևացող հատվածին եկեղեցու և հայկականության շուրջ համախմբել։ Անգլիան այնպիսի տեղ է, որ ուր լուծումը ժողովրդի ազգապահպանությունը մեծ խնդիր է, օտարամոլությունը, օտար լեզվի, անգլերենի գործածությունը գնալով ավելի շատանում է, հետևաբար կարևոր է, որպեսզի այս հարցերը նաև անդրադառնան, ի վերջո քահանայի առջև, հոգևորականի առջև, եկեղեցու առջև հարց է առաջանում, որ որքանով պետք է կարողանանք ժողովրդին պահել հայ եկեղեցու հովանու ներքո։ Տեր Տիրայր Քահանահադավյանը Բուլղարիայի Ռոսե քաղաքի հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվն է։ Քաղաքը գտնվում է Դանուբի եզրին Ռումինիայի սահմանի մոտ։ Ծառայում է մի քաղաքում, ուր հայկական ներկայություն եղել է շատ վաղուց։ Սուրբ Աստվածածինը կառուցվել է 1610-ին։ Ժամանակին եղած է հայաշատ քաղաքներ են մեկադը, բայց ներկայիս բավական երիտասարդներ քաղտեցին արդասահման, որովհետև մեր երկրի մեջ ալ պայմանները բավական ծանր են նամանավան երիտասարդներուն համար։ Փետրվարի 15-ին հայրապետական օրհնությամբ ժողովը կսկսի աշխատանքը։ Նախորդ ժողովներում անդրադարձ է եղել համայնքը աղանդավորներից պաշտպանելու, ծխական կյանքի ձևավորման, ծիսակարգը հասկանալի դարձնելու, մարդկանց եկեղեցու շուրջ համախմբելու խնդիրներին։ Վերջին ժողովը ընտանիք եկեղեցի կապի ամրապնդմանն էր ուղված։ Այս տարի շեշտադրվելու է սոցիալական ոլորտում քահանայի դերակատարությունն ու ներգրավվածությունը։